Ողջույն, եթերում խորաթա պոդքասթների շարքն է, այսօր հյուրընկալել ենք բնական ռեսուրսների և տուրիզմի հարցերով մասնակեց Լամարա Մալխասյանին և, ինչպես հասկացաք, զրուցելու ենք բնապահպանության և տուրիզմի թեմայի շուրջ, թե ինչպես է տվյալ ոլորտները զարգացած ճավարքի տարածքում և ինչ խոչընդոտներ կան, որպեսզի ավելի շատ զարգացած լինի այս տարածքը։ Հաճախ խոսակցությունների ժամանակ նշում ենք, որ ճավախքը այն տարածքներից մեկն է, որտեղ շատ տարբեր լանդշաֆտներ կան, գեղեցկագույն տարածք է, բայց սավոք սրտի բավականաչափ չի կիրառվում տուրիզմի տեսանկյունից, ինչպես նաև բնապահպանության հարցին, որ անդրադառնանք նախ եւ առաջ, թափոնների խնդիր կա տարածքում, ու թե ինչ է արվում այն ուղղությամբ, որ այդ խնդիրը լուծվի, ու առհասարակ որտեղից է գալիս այս խնդիրը, կուզեինք այսօր ավելի շատ այս մասին զրուցել։ Երևի սկսենք թափոնների կառավարման թեմայից, քանի որ բնապահպանությունը նշեցինք, ճիշտ է համաձայն եմ, որ հաճախ խոսում ենք ճավախքի շատ գրավիչ տարածք լինելու մասին, տարբեր տեսակի լանդշաֆտներ ունենալու, օրինակ թեկուզ այն, որ ճավախքի լճերը, Մանդաթափար լճը և Խանչալիի Բուլդաշենի լճերը Վրաստանում համարվում են չողթորչունների հանգստի վայր, այսինքն մայիսին և սեպտեմբերին չողթորչունները հանգստանում են ճավախքի տարածքում, Վրաստանում երկու այդպիսի տարածքը, մեկը ճավախքում է, մեկը աճարյայում։ Ու այդ առումով էլ գեցաբազմազանության առումով, թե լանդշաֆտների առումով շատ գրավիչ տարածք է ճավախքը, ու հենց այդ լճերն էլ ճավախքի ազգային պարկի հետ մեկտեղ մտնում են ճավախեթի պահպանվող տարածքների մեջ, սա փոքրիկ ինֆորմացիա։ Ինչ վերաբերվում է բնապահպանական խնդրին, ամենամեծ խնդիրը իմ կարծիքով դա թափոնների ու աղբի շատ մեծ քանակությամբ առկայությունն է ու սպոնտան աղբավայրերի առաջացումն է, այսինքն այն տեղերում, որտեղ բնության մեջ առաջանում են աղբավայրեր, որոնք նախատեսված չեն աղբի համար, իրականում կա մունիցիպալիտետներում աղբավայր, ու այս սպոնտան աղբավայրերի առաջացման պատճառը առաջին հերթին կարող ենք ասել, որ բնակչության քիչ տեղեկացվածությունն է բնապահպանության մասին ու բնության մեջ թափոնների հայտնվելուց բնությանը հասցվող վնասի մասին քիչ տեղեկացվածություն ունի, ինչի արդյունքում էլ թափոնների կառավարումը չի կատարվում այն մակարդակով, ինչպես պետք է կատարվի։ Պետք է նշել այստեղ, որ Վրաստանը ունի թափոնների կառավարման կոդեքս, օրենսգիրք, որը 2014 թվականին է դեռ ընդունվել, ու ըստ թափոնների կառավարման օրենսգրքի ու ամբողջ աշխարհում էլ կա թափոնների կառավարման հիերարխիա մշակված, ըստ որի նախ առաջին ամենացանկալի ձևը թափոնների կառավարման դա պրևենցիան է, այսինքն աշխատել հնարավորինս քիչ թափոն առաջացնել, թե բիզնես գործունեության մեջ, թե ընդհանուր կենցաղում, հետո գալիս է գրկին օգտագործել է իրերի կամ վերամշակումը ու ամենավերջում ամենաքիչ ցանկալին թափոնների աղբավայրում հայտնվելն է։ Ու ճավախքում էլ, ինչպես ինձ թվում է ամբողջ Վրաստանում, մեծ խնդիր են ներկայացնում թափոնների կառավարումը, քանի որ Վրաստանում դեռևս չունենք ներդրված համակարգ թեկուզ թափոնների առանձնացման տարբեր տեսակի, որոնք հնարավոր է վերամշակել կամ շտեմ թեկուզ ինչպես օրինակ Շվեդիայում էլեկտրոէներգիան ստանում թափոններից նման ձևով կիրառել, այսինքն դեռևս ողջ երկրում էլ ներդրված չի թափոնների կառավարման լավ մոդել, որը կարող է նաև ճավախքում գործել, դրա համար դեռևս մեծ խնդիր է մնում, դա լուծման ամենաառաջին քայլը ինձ թվում է կլինի բնակչության իրազեկության բարձրացումը, բայց դրա հետ մեկտեղ նաև
համակարգի լավ աշխատելը, որպեսի բնակչությունը կարիք չունենա ինչ-որ ինքնակամ աղբավայրեր փնտրել, որտեղ աղբը կթափվի, այլ պարբերաբար կատարվի աղբանությունը։ Աղբանության հետ կա խնդիրներ ճիշտ աջակցում, բայց հատկանշելի այն, որ ջարդի տարածքի մեծ մասը հենց այդ պահպանված տարածքներն է վերաբերվում, հա, օրինակ չգիտեմ, ամենամեծ լիճը Փարվանան, հետո Մադաթաբայ լիճը, Խանջաբի լիճը, Վուղդաշեն, Ախարխալակում արդեն Կարծախ և այլն, իսկ Ջավախքի ժողովրդի հիմնական մեծ մասը պետք է նշենք, որ զբաղված է ճնատնտեսությամբ, ով որպես եկամտի աղբյուր կամ տուրիզմի առումով չի տեսնում այդ ամենը, որ այդ պահպանված տարածքները որպես բնության, որտեղ որ այդ բույսերի տեսակները, թռչունների տեսակները, որոնք որ տարբեր սեզոնների ճվում են մեկ երկրից և մյուս երկիր, և այդ հանգստավայրը հենց օրինակ Մադաթաբայի լիճն է, կարող է դառնալ ավելի այսպես թանգարժեք տուրիզմի, տուրիստական վայր, թռչունների դիտարկման, տուրիզմը, որն որ զարգացած է եվրոպական երկրներում, բայց ոչ մեր մոտ, որովհետև չկա համապատասխան ռեսուրսներ ու չկա համապատասխան ծառայություն, որպեսզի տուրիստը գա մեկ շաբաթով կամ 5 օրով հետևի այդ թռչունների գնալ կանոն, այսպես ասած, ու հիմնական ուղղությունը հենց գյուղատնտեսությունն է, մտածում են մենակ գյուղատնտեսության ուղղությամբ, օրինակ Մադաթաբայ լիճը, քանի որ դեռ վաղուց արդեն պահպանված տարածք է համարվում ու պահպանված տարածք է, ու այնտեղ չգիտեմ, օրինակ Խոտահունց կատարելը և այլ և այլն շատ տեղում արգելված է, բայց գյուղացիները, քանի որ գյուղատնտեսությամբ զբաղվում, իրենք այդ արգելքը ինչ-որ կերպ անցնում են և իրենց գյուղատնտեսական գյուղատնտեսության համար ինչ-որ անդրաժեշտ է, իրենք այդ ամենով են զբաղված։ Ինչ պետք է անի կենտրոնական իշխանությունը, թեկուզ իրազեկությունը բարձրացնելու կամ տեղական իշխանությունը, որպեսզի այդ պահպանական ռեսուրսները, որպես տուրիզմի պոտենցիալ ու ոչ թե տուրիզմի պոտենցիալ ասենք ու այդ ամեն ինչը ավելի վատ ձևով վերաբերենք այդ ամենը, որպես այդ ամենը պահպանվի, տուրիզմն էլ համապատասխան տուրիզմի զարգանա, որն է տեղական կամ կենտրոնական իշխանությունները դերը այդտեղ, նու ժողովրդը հասկանում ենք, որ իրազեկության պակասումի գյուղատնտեսական է, իրենք ավելի շատ այդ ուղղությամբ են գնում, ինչ պետք է անի այս կոնկրետ դեպքում տեղական ինքնակառավարումն ու կենտրոնական իշխանությունները։ Մեկ օրինակ ևս այդ հարցի հետ կապված, օրինակ, եթե համեմատենք Կախետի ռեգիոնն ու Ջավախքի ռեգիոնը, հա, տարածքի շրջանը, Կախետին տեսնում ենք իսկ ձեր իրավիճակը, այնտեղ, չգիտեմ, ամեն լճի մոտ կա մեկից կամ հյուրանոց, այն ինչ-որ կոմպլեքսներ կամ, չգիտեմ, մի քանի հյուրանոց և այլև այն, այն էլ շատ բարձրակարգ, իսկ Ջավախքում այդ ամենը չունենք, ու Ջավախքի մասին շատ քիչ է այդ տեղեկատվությունը, որ օրինակ տեսնում ենք տարվա մեջ մեկ կամ երկու վիդեո, որտեղ տրված է Ջավախքի գույները, չգիտեմ, սպիտակը համեմատում են այդ ձյան հետ, կապույտը լճերի հետ, դեղինը այս աշխան հետ և այլն, ու այդ վիդյոները ավելի շատ, այդ տեսահոլովակները ավելի շատ տարածված են ինչ-որ բիզնես ասոցիացիաների կամ ինչ-որ անհատների միջոցով, այլ ոչ թե պետության, հա, օրինակ այսօր է մեկ օրինակ ևս, և խոսքը փոխանցել եմ ես դամար, օրինակ այսօր Թբիլիսի այս կենտրոնական Ազատության փողոցում գալերիա մոլը ասած, հենց առաջի հարկում տեսանք Ծանգայի այդ կամուրջը ադամանդերա, որնոր այդպես որպես մարֆուլյար է տեղտրված էր և այլև այլ, որնոր իհարկե տվյալ տարածքի մասին ինֆորմացիա է տալիս, տեղեկություն է տալիս, ու որպեսզի կա այսպեսի հանգստավայր կամ
վայր, որտեղ կարող ենք այցելել, տեսնել եւ այլն։ Բայց ցավոք ասեմ, դա չկա, թե գուցե ջավախքի այդ բնապահպանական վայրերի մասին տեղեկություններ կարա միայն օֆիցիալ այդ բնապահպանական սարգենտոյի այդ ՖԵՊ կայքում, բայց ոչ այսպես ինչ-որ գովազդների կամ պետական ինչ-որ ուրիշ միջոցների կարգով։ Ու մենք էլ ինչ պիտի արվի, որ օրինակ վերցնենք, ինչ-որ ներդրում տեղի ունեցավ հյուրանոց կառուցվելու եւ այլն, ցանկային տեսանկյունից օրինակ խոսում են, որ այդ ավելորդ երկաթները, որը տեղադրվել են այնտեղ, ու նաեւ ինչ-որ թեկուս թափոնների տեսանկյունից ավելի մեծ բարձրանում է, հա, իսկ չնայած որ այս բնակչությամբ ավելի մաքուր է, քան կար, բայց ռիսկ կա, որ ինչ-որ տարիներ անց հնարավոր է այլևս չլինի վերահսկողություն տեղում ու շատ ավելի վատ վիճակում հայտնվի, հա, թեկուս։ Այսինքն նաև այն, որ դրանք պահպանող տարածքներ են, ինչ-որ խոչընդոտներ կան, թե ոչ, որ ավելի շատ էկոլոգիական ձևով պիտի կառուցվի, ինչ-որ մի բան, այսինքն ինչ ստանդարտներ կան տարածքում այդ ներդրումները անելու արդյունքում, ինչ-որ բան կառուցելու տեսանկյունից։ Ու այդ ամենը, որպեսզի այդ յուրաքանչյուր, օրինակ եթե կախետին համեմատում եք այդ ջավախետի հետ, ինչ ձև պետք է զարգացնել ամենը, որպեսզի էկոլոգիայի վնաս չտա։ Որոնք ցանկային դեպքում շատ է խոսում է մասին, որ էկոլոգիայի ու էկոհամակարգին այդ ամենը շատ վնաս կտրել, օրինակ այն դեպքում, երբ որ կար թռչնատեսակներ, որոնք որ մնում էին այդ հովտում, բայց հիմա այդ թռչնատեսակները վերացվել են այդ ամենի այդ կառուցվածքից հետո։ Արդեն շատ լավ թեմա շոշափեցինք, տուրիզմի զարգացումը, օրինակ ցալկայից խոսեցինք, ցալկայի գիրճի ենթակառուցվածքից, գովազդները որպես այդպիսին դա մասնավոր ընկերության ներդրում է ու իմ կարծիքով հենց այդ ընկերությունն է այդ գովազդները ապահովում իր եկամտի համար։ Ինչ վերաբերվում է բնության միջամտելուն, այո, շատ մեծ ազդեցություն ունի էկոհամակարգի վրա, քանի որ նախ տեսանելի չի այդ ապակյա կամուրջը ու թռչուններին այդ առումով է վնաս հասցնում, որովհետև թռչունների համար տեսանելի չի ու շատ հաճախ բախվում են այդ ապակյա կամուրջին, ու շատ կոպիտ միջամտություն է բնության մեջ, քանի որ պահպանվող տարածքներից էլ ենք խոսում, պահպանվող տարածքներում զարգաց տուրիզմի զարգացումը միայն մեկ ուղղությամբ է քննարկվում ամբողջ աշխարհում էլ ու Վրաստանում էլ, դա էկոտուրիզմի զարգացումն է, որը իր մեջ ներառում է երեք կոմպոնենտ, դա բնության պաշտպանությունն է, տեղի բնակչության զարգացումը եւ ճիշտ ինտերպրետացիան տեղեկության։ Երկու կարևոր կոմպոնենտ է, դա բնության հետ ներդաշնակություն, բնության պահպանումն ու տեղի բնակչության զարգացումն է, ու այդ առումով ջավախքը դեռևս շանսեր ունի տարբերություն օրինակ կախեթիի, քանի որ կախեթիում էլ, ցալկայում էլ մասնավոր կազմակերպությունների հիմնականում արտասահմանից ներդրումներ են, ու դա մեծ առումով տեղի բնակչությանը այդքան էլ մեծ օգուտ չի տալիս։ Ջավախքում դեռ կա այդ հնարավորությունը, որպեսզի ավելի շատ էկոտուրիզմի ուղղությամբ զարգանա ու տեղի բնակչությունը ստեղծի ծառայություններ ու մատուցի տուրիստներին, ու հենց տեղում մնա այն ֆինանսը, այն եկամուտը, որը գալիս է տուրիստներից։ Տիգրանը նաև թռչունների դիտարկումը նշեց, դա ամենա եկամտաբեր տուրիզմի տեսակներից է, ու Վրաստանի տուրիզմի ստրատեգիայի գլխավոր նպատակներից մեկն էլ հենց Վրաստանում տուրիզմի այն կերպ զարգացումն է, որպեսի լինի հնարավորինս մեծ ծախսունակությամբ տուրիստներ, քան շատ քան մեծ քանակությամբ տուրիստներ, քանի որ ինչպես նշեցի ցալկայի դեպքում էլ վտանգ կա, որ թափոնները կավելանան ու աղտոտվածությունը կավելանա, ցանկացած մասայական տուրիզմի համար նախատեսված վայր ունի այդ վտանգը, որովհետև ինչքան շատ մարդ է այցելում, այդքան մեծ է աղտոտվածության վտանգը, ու
Նաև տեղի բնակչությունն էլ իմ կարծիքով ցալկայում այդքան էլ օգուտ չի քաղում այդ ներդրումից, որովհետև մասնավոր ընկերության ներդրում է։ Այս դեպքում Ջավախքի պահպանվող տարածքների դեպքում էլ բոլոր պահպանվող տարածքները Վրաստանում ունեն կառավարման ռազմավարություններ, Ջավախքի պահպանվող տարածքների կառավարման ռազմավարության մեջ էլ տուրիզմը ներկայացնում է տեղի բնակչության զարգացման առաջին նպատակը, որ տնտեսական զարգացման առաջին նպատակը, ու չնայած դրան պետք է նշել այն, որ բնակչության մեծ մասը, ինչպես Տիգրան ասաց, դեռևս իր տնտեսական գործունեության միակողություն դիտարկում է գյուղատնտեսությունը, ու մեծ մասը հենց գյուղատնտեսությամբ է ստանում եկամուտ։ Ու դրա այդ մեկտեղ պետք է նշեմ նաև, որ իմ հետազոտության արդյունքներում պարզվեց, որ չնայած նրան, որ տուրիզմը պահպանվող տարածքների զարգացման գլխավոր նպատակներից է, բնակչության, այս պահպանվող տարածքների հարակից գյուղերում ապրող բնակչության միայն 3%-ն է ցանկություն հայտնում տուրիստական գործունեության մեջ ներգրավել, այսինքն իրենց տնտեսական գործունեության ոլորտ տուրիզմը տեսնում է միայն 3%-ը։ Այդ ամենը իրենց համար օտար է, նաև գիտելիքի պակասներ, որովհետև չեն պատկերացնում, թե ինչպես ոչ բոլորը են։ Եվ մյուս ամենակ տեղում չկա պատասխան ռեսուրս։ Հա, դեզվի անունը։ Եվ մյուս ամենակ տիմի կողմից ներկայացված հա աշխատանքները, մենք ընտրություններից առաջ միշտ խոսում ենք թեկնածուների հետ, ու իրենք բոլորը ոնց որ եւ ստրատեգիայի հիմնական մասը նշում են, որ մենք ուզում ենք զարգացնել տուրիզմը եւ այն լեվելը։ Ուղղակի հետաքրքիր է այս ընթացքում ինչ ա փոխվել այսքան տարի անց, ինչ որ առաջընթաց ունենք այդ մասով, հա, տարածքում տուրիզմի զարգացման տեսանկյունից, կամ թեկուզ օրինակ ահագարակի բերդը, որը ուշադրություն չէր օրինակ անցած տարիներին ահագարակում շատ այդպես ակտիվ քննարկում էր այդպես ծմերային տուրիզմը զարգացնելով։ Մի խոսքով այդ գյուղը ուզում էին այդ դա կա այդ դաշտը, սահելո եւ այլն, բայց ուզելը շատ քիչ է, պետք է համապատասխան, քանի որ օրինակ Փարվանա լիճը, Ջավախքում հիմնական Փարվանա լիճը ծմրան սառում են, հիասքանչ տարածք է այդ ամենի համար, բայց չկա համապատասխան ենթակառուցվածքներ, ինֆրաստրուկտուրա, հա, որպեսզի կան իրենք համապատասխան տեղում մեկենան կայանել տեղ լինի, համապատասխան տեխնիկա լինի, որոնոր կմաքրի մինչև լիճ տանող ճանապարհը, համապատասխան ցուցումներ լինի, որ այստեղ հնարավոր է այդպես տարումներով սահել եւ այլ եւ այլն, մի քիչ այն կողմ չի կարելի, որովհետեւ կարող է այնտեղ սառցիշեր բարակ լինի եւ այլն, որոնոր ապահովակորում է մարդուն, հա, իր այդ այսպես ասած տուրիզմով զբաղվելու ժամանակ դարձել ռիսկերից ապահովակորում, բայց այդ ամենը չկա, ու այդ ամենը պակասը հենց մենակ այսպես որ ուզում ենք այստեղ այս գյուղում այսպեսի դաղ սահատաշտեր եւ այլ եւ այլ կառուցել, այստեղ ուզում ենք այսպես, այդ ամենը քիչ է, հա, պետք է օրինակ, չգիտեմ, յուրաքանչյուր ծրագիր պետք է մշակած լինի, ամեն ձևի ռիսկ պետք է դեր հաշվարված լինի եւ այլն։ Ուղղակի ներկայացնեմ, որ տեսեք ժողովրդին այսպես խոսքը աչքի թոսք չէ, հա, այսպես այդ ամենը չի ստացվի, որ տեսեք կենտրոնական կառավարությունը ներկայացնենք այսպես ծրագիր եւ այլն։ Մենակ ներկայացնելը կամ կենտրոնական կառավարության հետ խոսելը շատ քիչ է, պետք է այդ ամենը այդ ամենի ավելի կոնկրետ աշխատել, ու տարբեր դեպքերում նաև կարելի համոզել, որպեսզի այդտեղ այդ տուրիզմը զարգանա եւ այլն, որպեսզի օրինակ այդ հենց սահատաշտերի կառուցելը, այնտեղ կառուցել բան չկա, ուղղակի պետք է բնությունն ինքներն անում է ծառայել մեր մոտ։ Դե համապատասխան ծառայություն պետք է լինի, որը սպառնում է նշ կոնկրետ նշումներ, այդ որ այստեղ կարելի այստեղ չի կարելի։ Դա համապատասխան ծառայություն պետք է լինի անհատ կամ կազմակերպություն, ընկերություն, ով կառաջարկի այդ ծառայությունը տուրիստներին, ու
Նորից իմ կարծիքին կվերադառնամ, որ քանի որ ճավակում դերևս ունենք այն հնարավորությունը, որ հնարավորինս բնության հետ ներդաշնակ զարգացնենք туриզմը, պետք է գնանք ժամանակակից տենդենցիաներով ամենապահանջվող туриզմի ուղղությամբ, դա էկոտուրիզմն է ու տուրիստական շուկայում էլ տուրիստների կողմից էլ ամենապահանջվածը դա է, երբ խոսում ենք ամենամեծ վճարանակությամբ տուրիստների մասին, նրանք Եվրոպայից են, թե Ամերիկայից, Կանադայից, այսպիսի երկրներից տուրիստները գալիս են հենց տեղի բնությանը, մշակույթին ծանոթանալու հետ, տեղի բնակչության ապրելակերպի հետ ծանոթանալու համար ու դրա համար պետք չի սպասել տուրիզմի զարգացումը ինչ-որ մեծ ներդրումներով, այլ առաջին հերթին պետք է աշխատել, որպեսզի տեղի բնակչությունը ինք կարողանա ծառայություն ստեղծել, հենց դա պետք է լինի պետության դերը, որպեսզի կարողանա տեղի բնակչությանը աջակցել տուրիստական ծառայություններ ստեղծելու հարցում, թե գիտելիքի առումով, թե ինչ-որ աջակցության, ֆինանսական աջակցության տեսանկյունից, ինչպես նաև միջազգային կազմակերպություններն էլ դրամաշնորհային ծրագրերը, туриզմի հետ կապված դրամաշնորհային ծրագրերը ուղղում են հենց բնության վրա հիմնված туриզմի ու էկոտուրիզմի ուղղությամբ, ու պահպանվող տարածքներն էլ հիմա ամբողջ աշխարհում պահպանվող տարածքները ստեղծվում են ոչ թե միայն բնությունը պաշտպանելու նպատակով, այլ բնությունը պահպանելու հետ մեկտեղ դրա հետ համարժեք նպատակ տեղի բնակչության զարգացումն է։ Տեղի բնակչության զարգացումն տեղակայություն, կարծում եմ տարեստարի փոփոխություններ կան, էկոտուրիզմը շատ լավ է, փոքր օրինակներ կան ճավախքում, բայց այդ տեղեկացության պահով ամենակարևորն է, որ օրինակ թռչունների նկատմամբ, հարագիլի նկատմամբ մի այլ այսպես հոգատարություն կա մեր ժողովրդի մեջ, օրինակ 20 տարի առաջ ես օրինակ չեմ տեսել այդպես հոգատարություն, ինչ որ այս վերջի 2-3 տարիների ընթացքում, չգիտեմ, եթե թևն է վնասվել արագիլի կամ ոտքն է վնասվել անպայման ինչ-որ բուժօգնություն, մի խոսքով մի ուրիշ հոգատարություն կա այդ թռչունների վերաբերյալ, մեր համարով այնպես նշեց արագիլի վերաբերյալ, կարծում եմ քիչ-քիչ այդ տեղեկատվությունը, այդ որպեսզի պետք է բնությունը պահպանել, քանի որ բնությունը լու մարդը միշտ իր այդ համագործակցության ներդաշնակության մեջ են, նաև ունենք այն պահը, երբ որ մարտնաբաթ վերաբերում դիճանում, հա, տարբեր ձևով հենց մարտնաբնության աղտոտողը եւ այլն, այդ վատ օրինակներից էլ շատ ունենք, ու մտածում եմ, որ այսպիսի տեղեկատվական տեսանողներ եւ այլն կօգնի նաեւ այդ ամենը փոխել։ Տեղեկացվածությունը իրոք մեծ նշանակություն ունի ու մարդկանց վարքը փոխում է որոշ չափով, ու հասարակական կազմակերպություններն էլ մեծ դեր ունեն թեկուզ բնապահպանության ուղղությամբ տեղեկացվածության բարձրացման, ու ուղիղ կապված է տեղեկացվածությունը բնության մասին հոգ տանելու հետ։ Էլի կարող եմ օրինակ վերել հետազոտությունից, որ այն մարդիկ, ովքեր տեղեկացված են պահպանվող տարածքների նպատակի մասին, նվազագույնը, թե ինչի համար են ստեղծվում պահպանվող տարածքները, իրենք դրական վերաբերմունք ունեն պահպանվող տարածքների նկատմամբ։ Սակայն այստեղ պետք է նշել նաև այն, որ միայն տեղեկացվածությունը չի օգնում հարցին, քանի որ եթե ռացիոնալ գնահատենք, մարդիկ ինչ որ բան պաշտպանելու ցանկություն ու շահ ունենում են, եթե նրանք այնտեղից եկամուտ ունեն կամ ինչ որ ձևով օգտվում են, նույնը պահպանվող տարածքների հետ է կապված, սա միայն ջավախքի օրինակով չէ, այլ երկրներում էլ
Օրինակ Եվրոպայում էլ, չգիտեմ, Կենտրոնական Ամերիկայի երկրներում, որտեղ էկոտուրիզմը զարգացած է, հետազոտությունները ցույց են տալիս, որ մարդիկ շահագրգռված են պահպանել բնությունը, երբ իրենք եկամուտ ունեն այս բնությունից։ Դրա համար պետք է հնարավորինս աջակցել տեղի բնակչությանը, որպեսզի իրենք օգուտ քաղեն բնությունից ու շահագրգռված լինեն պաշտպանել այն ռեսուրսը, ինչից որ իրենք եկամուտ են ստանում, ինչի շնորհիվ որ եկամուտ են ստանում։ Շատ կարևոր, երևի էս մի օրինակով վերջացնենք, էլի Եվրոպայից օրինակ բերենք։ Վերջերս օրինակ մինաց Մինդայում երևի ախարքալակում էր, օրինակ անտառներում, որտեղ որ այդ արհեստական փոքր անտառներ կան, կամ լճերի մոտակայքում, փոքր այդպես հանգստավայրերի տեղ, հա, փոքր տնակներ ես արկել, որտեղ որ կարող են գնալ, չգիտեմ, ինչ-որ ընդհանրական հանգիստ անցկացնել, ու մեր մոտ այդ հանգիստ ասված ավելի շատ քեֆ ուրախություն։ Բայց օրինակ եթե համեմատենք էլի եվրոպական այդ ստանդարտների հետ, օրինակ Շվեյցարիայում արգելված է, էլի կա նմանատիպ անտառներում, օրինակ այդպես փոքր տնակներ, հանգստավայրեր, որտեղ շաբաթ-կիրակներին քաղաքից կամ գյուղերից գնում են այդ անտառները, համապատասխան մաքուր տեղ, որտեղ հնարավոր կլինի հանգստանալ եւ այլն, բայց այնտեղ ամեն ինչ պատրաստված է նախօրոք, այդպես այդ մի խորովելու համար կամ ինչ-որ կերակուր եպելու համար, այնտեղ համապատասխան այդ համապատասխան տեղեր կան, որտեղ որ ոչ թե անդարից այդ փայտն են օգտագործում, այլ իրենց հետ այդ արհեստական ձևով կրակ վարելու այդ պարագաներն են օգտագործում։ Իսկ մեր մոտ այդ ամենը կա, տնակները սարքեցին, բայց չկա այդ օրինակ, որ այդ ամենը պահպանվի, հա, օրինակ անդարի ձեռք չկան, անդարից այդ ծառերը չվնասեն այդ փայտը եւ այլն եւ այլն։ Դրա համար կարծում եմ, որ տեղական ինքնակառավարումը պետք է ամեն յուրաքանչյուր ծրագրի ֆորմն որ կատարում է տուրիզմի սարքացման համար, կամ չգիտեմ, հանգստավայրեր կառուցելու եւ այլն, պետք է ունենա տեսական, հա, այդ ամենի համար, որ օրինակ չի կարելի այդտեղ սարքել հանգստավայր ու թույլ տալ հատել անդարից ծառ կտրեն կամ ճյուղ կտրեն, որպեսզի կրակ վարեն, կամ չգիտեմ, լինի համապատասխան այդ թափոնների համար, աղբի համար համապատասխան վայր, որտեղ որ այդ աղբը կհավաքվի ու հետո համապատասխան ծառայություն այդ աղբը դուրս կհանի այդտեղից եւ այլն։ Դերբան տրաֆարետներ պիտի տեղում տեղադրված լինեն այդ մասին, որ ամեն երկրորդ քայլին տեղեկացվածության մակարդակավերի բարձրին, չէ՞։ Դե այս հարցը մի ուրիշ կողմ ունի, որ տեղական ինքնակառավարման մարմինները ենթակառուցվածքային ծրագրեր իրականացնելիս, իմ կարծիքով պետք է համագործակցեն մասնավոր սեկտորի հետ, որովհետև տուրիզմը այնպիսի ոլորտ է, որ միայն մեկ սեկտորը չի կարող անկախ լիարժեք ենթակառուցված ստեղծել կամ ծառայություն ստեղծել կամ զարգացնել այս ոլորտը, պետք է սեկտորների միջև համագործակցությամբ իրականացվի, թեկուզ այդ հանգստավայրերը պետք է բացի ենթակառուցվածքից պետք է մատուցվող ծառայություն ունենա։ Հենց այդ է, որ շվեյցարական օրինակը այդ ամենը ոչ թե ինչ-որ մասնավոր ընկերության պատկանում, այլ հենց տեղական այդ պետությունն է այդ ամենը կառավարում, այսպես ասած, բայց ցավոք սրտի պետք է ժողովուրդը, եթե մի կողմից խոսում ենք ժողովուրդը այդ տուրիստական բնապահպանական եւ այլն, բնապահպանում է էկոտուրիզմ եւ այլն, պետք է եկամուտ լինի, որ այդ ամենն հետաքրքրական լինի։ Մյուս կողմից էլ տեղական ինքնակառավարումը պետք է հասկանա, որ եթե այդ կարուսելը ենթակառուցները ստեղծում է, կամ ժողովրդին հնարավորություն է տալիս էկոտուրիզմով զբաղվելու, պետք է հասկանա, որ իր բյուջետն է մեծանում, հա, ու իր մեծացած բյուջետով կարող է ավելի շատ եկամտահարկերից եւ այլն եւ այլն կարող է ավելի շատ ներդրումներ ու գործունեություն չունենալ ոչ մենակ տուրիզմի կամ էկոտուրիզմի զարգացման, այլ տանուր մունիցիպալիտետի զարգացման գործում։
Ենթակա երբ որ տեղական ինքնակառավարման մարմիններ ինչ որ ենթակառուցվածքներ են կառուցում, դրա հետ մեկտեղ ավելացվում է, կարծում եմ այդպես պետք է լինի թափոնների կառավարման տեսանկյունից էլ, որ ավելացվում են աղբամաններ, ու այս աղբամանները մտնում են թափոնների հերացման մարշրուտի մեջ, կարծում եմ այդպես պետք է լինի, ու այդպես է նախատեսված մինոց մինդայում էլ, ինչպես գիտեմ, ու համաձայն եմ Լիզայի հետ, որ պետք է նշումներ լինեն, թե ինչպես ճիշտ օգտվել ես հանգստավայրից, ինչ չի կարելի անել, ինչպես, չգիտեմ, թե կուզ այն, որ օգտվելուց հետո հավաքել աղբը ու աղբամանում թողնել, այլ ոչ թե ենթակառուցվածքի մոտ, ու բացի դրանից էլ իմ կարծիքով, եթե էլի վերադառնամ սեկտորների միջև համագործակցությանը, եթե տեղական ինքնակառավարումը նման ենթակառուցվածք է ստեղծում, համագործակցության միջոցով կարելի է անել այնպես, որ ենթակառուցվածքի մոտ լինի նաև թեկուզ քեմպինգի վայր նախատեսված, որը արդեն տեղական ինքնակառավարումը չի կարողանել ու պետք է այստեղ մասնավոր սեկտորը միանա, ու հնարավոր է թեկուզ տեղի բնակչության հետ համագործակցելով ստեղծվի, քանի որ քեմպինգի վայրերը վճարովի վայրեր են, որովհետև պետք է ունենան սանհանգույց, պետք է լուսավորություն ունենա եւ այլն, ու դա ինքնին առանձին ծառայություն է, որ իրենից ենթադրում է եկամուտ, ու այս եկամուտն էլ, ինչպես Տիգրանը նշեց, իրենից ենթադրում է հարկեր, որը հնարավոր է օգտագործել այս տարածքի բարեկարգման համար ու թեկուզ թափոնների հերացման ծառայությունը ապահովելու համար։ Ու քանի որ խոսում ենք ենթակառուցվածքներից, մի կարևոր բան էլ ավելացնեմ, որ էկոտուրիզմի սկզբունքներով, եթե ստեղծվում է տարածքում ենթակառուցվածք, ապա այն պետք է համապատասխանի տեղի լանդշաֆտին, տեղի ճարտարապետությանը, օրինակ, եթե Եվրոպայից օրինակ բերենք, Խորվատիայում Դուբրովնիկ քաղաքում ոչ մեկ բարձրահարկ ապակյա հյուրանոց չի կառուցի, ու նույն սկզբունքով էլ, եթե բնության մեջ կառուցվում է ենթակառուցված, կապա այն պետք է առավելագույնս լանդշաֆտին համապատասխանի ու նաև տեղի ճարտարապետության համապատասխանի։ Կարծում եմ այսքանով կարող ենք ամփոփել մեր այսօրվա քննարկումը։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, կհանդիպենք հաջորդ եթերների ընթացքում։